Քո ընտանիքի պատճառով ես իմ ընտանիքն եմ կորցրել։ Տատիկս է մահացել։ Հիմա մամայիս եմ նայում, ոնց որ խելագարված լինի։ Գիտես հետաքրքիրը որն է։ Որ այդ ամեն ինչի գինը չգիտես ինչի ես եմ վճարում։ Հուսով եմ ճիշտ եք հասկանում առարկիս պատճառը։ Եթե մտածում եք ինչ-որ շահ ունեմ, չարաչար սխալվում եք։ Ու հուսով եմ կգնահատեք այն, ինչ անում եմ ձեր համար։ Ֆրիդա, դու կարող ես մայրամուտ ես, որ դեն սպասեմ սիրուն ժամանակ հիանամ, հա։ Ֆրիդա, ես եմ։